Ակնհայտ է, որ երբ որ դիտարկում ենք այս հարցին, մի քիչ հետ ենք կանգնում, երկու քայլ հետ ենք գնում եւ ամբողջ գործընթացն ենք նայում, կտեսնենք, որ այս հակաեկեղեցական շարժումը շատ նման է Տուշոնկա օպերացիային։ Եթե ուզում եք տեսնեք, ինքը նույն ծրագիրն է։ Այսինքն փորձում են անձին թիրախավորեն, բայց ինստիտուտ բեկեն։ Դրա հետ կապված որոշակի բարոյական, իրավական պրոբլեմներ ցույց տան եւ այդ ինստիտուտին զրկեն մարդկանց, հանրության պաշտպանությունից։ Այսինքն ակնհայտ ձեռագիրը դա է։ Եվ ինչ արեցին։ Տեսեք, իրենք բնականաբար այդ գաղտնալսումները, այդ ամեն ինչը ունեին։ Պարզ է, չէ՞, ունեն։ Եվ երբ որ Նիկոլ Փաշինյանը մայիսի 30-ից մեկնարկեց Հայ Առաքելական Սուրբ Եկեղեցու դեմ իր արշավը, որին բնականաբար նախորդեցին արդեն Ադրբեջանի այդ հոգևոր առաջնորդի քննադատությունը եւ այլն, դրանց չեմ ուզում անդրադառնամ, արդեն պարզ էր, որ այստեղ մի քանի ինչ-որ իրենք ծրագիր են ուզում իրագործեն։ Նայեք որն էր խնդիրը։ Սկսեցին փորձել հակաբարոյական բաների մեջ մեղադրել եկեղեցականներին։ Դրան զուգահեռ Բագրատ Սրբազանի գործը ներկայացրեցին իբրև եկեղեցու գործ, փորձեցին կապակցել եկեղեցու հետ, եւ հիմա էլ Միքայել Սրբազանն են փորձում կապակցել եկեղեցու հետ։ Նախ ասում եմ, Միքայել Սրբազանը Բագրատ Սրբազանին համարում է եղբայրը։ Իրենք հոգևոր եղբայրներ են, բայց դա չի նշանակում, որ Միքայել Սրբազանը Բագրատ Սրբազանի քաղաքական գործունեության հետ բաժին ունի։ Իհարկե անմեղության կանխավարկածը չեն կարող խախտել, Բագրատ Սրբազանը անմեղ է, քանի դեռ օրինական ուժի մեջ մտած դատավճռով այլ բան չի հաստատվել։ Այսօրվա արդարադատության պայմաններում մենք գիտենք, որ ամենա ակներև սպիտակին էլ իրենք սև կարող են ասել։ Հիմա, բայց ծրագիրը, որը Նիկոլ Փաշինյանը փորձում է անել, ու նույնիսկ երեկ իր մի այդպիսի ելույթի ժամանակ էլի փորձում էր, էլ գնաց Խորենաց, գնացին ընտանիքով Խորենացուն հասան, Խորենացու այդ ողբը փորձեցին խմբագրել, ահաբեկչություն բառը մտցնել դրա մեջ։ Իրենք փորձում են ցույց տալ, որ եկեղեցին հակաբարոյական, հակաահաբեկչական կազմակերպությունն է, որպեսզի դրանով լեգիտիմ իրավունք ունենան մտնեն ներս։ Դրա համար է, որ Միքայել Սրբազանը փորձում էր կապել Բագրատ Սրբազանի գործի հետ։ Եվ հիմա տեսեք, դուք ասում եք, որ նրանք մի խցում են նստած, արդյոք սա պատահական է։ Դե հիմա դուք ինձ եք հարցնում, ենթադրում եմ, որ հատուկ են արել, որ խոսեն, լսեն։ Պարզ չի, որ դրա այդ ենթադրությունը մենք ունենք, որ այսինքն նայեք, իրենք մի հետաքրքիր բան էլ կա, որ խոսում է իրենց վատ տնային աշխատանքի մասին։ Երեկ էլ կարծեմ Նիկոլ Փաշինյանը դրա մասին խոսեց, բայց կիսատ պռատ նայեք, ինչու՞մ է խնդիրը։ Իրենք փաստորեն հունիսի 17-ին գործ են հարուցել, քրեական վարույթ են նախաձեռնել, եւ հունիսի 21-ին Սրբազանը ինչ որ թե 25-ին, չեմ հիշում, ամսաթիվը 25-ին, 21-ին Սրբազանը էլի լրագրողի հարցին ինչ որ պատասխան է տվել եւ սա էլ են դրել քրեական հետապնդման հիմքում։ Այսինքն հունիսի 17-ին իրենք արդեն գիտեն, որ Սրբազանը պետք է կրկնի այդ հայտարարությունը, մեկ տարի առաջվա հայտարարությունը պետք է կրկնի, եւ իրենք հունիսի 17-ին արդեն վարույթ են նախաձեռնել։ Էս էլ է խոսում, որ իրենք նյութ չունեն, հիմա ուզում են գործը հարուցեն, նոր նյութ ստեղծեն։ Պատկերացնում եք, չէ՞, որ իրենք գաղտնալսել են նաև Միքայել Սրբազանին։ Ամեն օպերատիվ միջոցառումներ անել են։ Որևէ նյութ չլսեցին, որ օրինակ կապեն Միքայել Սրբազանին, թեկուզ Բագրատ Սրբազանի քաղաքական գործունեության մասով, քաղաքական գործունեության հետ։ Կամ Միքայել Սրբազանը, օրինակ, բանավոր կամ միտեղ մեկի մոտ ասի, եկեք իշխանության զավթումը պլանավորենք կամ նախապատրաստենք կամ իրականացնենք։ Եթե նման բան լիներ, բնականաբար մենք այսօր կունենանք դա, հենց անձամբ վարչապետը իր Facebook-ան էջում դրա մասին կխոսեր։ Դե որ կապ ունենան, լավ հարց տվեցիք։ Դուք ասեցիք։ Ես ինքս չգիտեմ, ես էլ եմ այդպես լսել։ Ես էլ եմ այդպես լսել։ Ես էլ եմ այդպես լսել։ Ձեր հարցերին պատասխանեցի, հուսամ։ Դե նայեք, էլի խոսում ենք, տեսեք, երբ որ ասում է հրապարակային կոչ, կոչը պետք է լինի կոնկրետ գործողություն կատարելու հրավեր։ Սրբազանը ոչ թե հրավեր է անում, այլ պատմում է, ասում է, այսպիսի բան եմ ասել, այո, ասել եմ։ Դա հրավեր չի։ Հիմա պատկերացրեք, մեկը մի բան է արել, ասում է, արել ես, ասում է, այո, արել եմ, ու պատմում է, որ արել է։ Սա կոչ չի, սա հրավեր չի։ Սա նոր հրավերի մասին չի կարող խոսել։ Առավել եւս, երբ որ հրավերը պետք է կոնկրետ ունենա բովանդակություն, կոնկրետ թիրախ։ Օրինակ, եթե Սրբազանը ասեր, չգիտեմ, գեներալ այսինչ, դու կգնաս այսինչ տեղը, գեներալ Պողոս, դու կգնաս սա կանես, կոնկրետ ցուցումներ տար, ընդ որ ամբողջ այս գործի նյութերից էլ երևում է, որ խոսքը գնում է գեներալիտետին, ոչ թե քաղաքացիներին ասելու իշխանություն զավթեք, այլ գեներալիտետին։ Ովքեր են այդ գեներալիտետը, զինվորական ծառայություն, ԱԱՑ ծառայություն, ովքեր են իրենք, որոնք իրավապահ մարմիններ են։ Այդ հրավերը կարծես թե այդ կոչը իրենք չեն կարող այդպես անել։